Ավելի քան կարող չէ, որ դա լուրջ խոսակցություններ, դրանք
Հատրանում ու չէ վերինը չեմ գինում, սկարվում հասկանալ է։ Բայց բոլոր դեպքերում ասենք, որ մեզա բացարի, բացարի արձականք, սիգնալ ազգմահանում է, իսկապես ուր շատերի մոտ նստած էր, ասար դիդակցիով, մենք տեղակարա ուսանգետ ունեցանք, առաջարկություններ և համագործակցության, և հեռանկարներ, ամենատարբեր մակարդակներով, կուսակցություններում է եղել խոսակցություն, Քարմ Միրզափանյանը, որին մենք չենք հրավիրել, Արմեն Ստեփանյանը հրավիրեց, մենք հանց չարանք ուսակցությունների ղեկավարներին հրավիրել, դավթյաններ բյուրոգներին ինչունը, մենք ժյուրի ենք այդտեղ, բայց դեպի մեկը կա ուսակցության ղեկավարներից, ուրեմն մյուս դասից մեկի ինչու էին բացակած, որ Արմեն վերաբերվում է, գնացան։ Եմ ապրում կառույցներ, պետական կառույցներ, որոնց շատ լուրջ վերցրել են թեմա, այստեղ հակուղու մեջ, ամենայն հակուղու մեջ և այստեղ ես Սփյուռքում, ինչ շարունակություն չի լուղու, ոչ մեկ չի տեսնում և այս կանտոսի մեր, կարծի կարմեջեց և իսկ ինչ շարունակություն բնադրաբար որոյն է զանիսնեն մեկ է մեկ։ Կարծ շարունակություն ասեցին, որ կա։ Մենք պիտի արմեիք այսպիսի կորտեսունի, որտասությունը որտեսի վրացնենք արձալ Հեմա պարտացրեցինք հասարակություն, հասարակություն վերցրեց սպետան։ Ուրեմն պատվերը այսպես ասաց կար։ Եթում էր իր ծրագրերը, հոնդ աչացություն է պեսնենք հայագիրություն և այլը, ամբողջ չիչապ և ավելի օրվանեց, աստիճանի եթե գրանցենք, թե ինչ արել է ինչինը 10 տարվամեջ 2000 տարվը հետ համիմատած, տեսնեք, որ ես հանցրավոր դա չասեցի, ու ենք նա գովեստի պես բանք ստացվեք, բայց մենք նա գիտակցում ենք, որ ինչ որ արել է ինչինը, ինչ որ արել է 10 տարվամեջ հասունացում, բայց տաս տարվամեջ ենպես կդրուկ հասունացում, մինչև անդամարսեն, որ կտուր չպեստեր, իտեղ լսել ենք դաշտացական բերտուկային որանք ներկայի, այդ որը և միայն այդ որը չէ, դասին են դայց ինչ ուսա մեզ մոտ չէ, որտև էտա որ ասվեն դեժվարդ չէ պատկերացնել, միատ պատկերացրեք ուտանազմութին նոցովական, երկորդային իրականություն, մարցիտ լինի վատ ինչ-որ կա և ազգ և այլն ալիական ծարգում ու էրությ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  Իշկան մեծ իլերը այնքան հրող է պետք, որ պիսի ժամանակի պետք, որ դա երևան։ Դա պատմությունը գրացի դա կարի է։ Եթե մենք համարտենք, թե այս կորդընթաց, որ մանկատարում է այրիս մեջ, գրացիների, ադրբեջանցների, միշազգերի Հնարդարապար մեկ սինկյան եթե հերել եք իրականությունը վերելա, մեկ իչոր առել են հարել են ներդաշնակ համաշխարային պրոցեսների, ու չէ տարող համաշխարային իրականչին ուսներ, որ է տիպիկ ազգայիններ, ստեղ կողեր նստեր, գերմանացիներ նստեի, հացացիներ, այդ կոսանցիուն ու նրած պիտի շատ եղասը կրել, ուրս նա եղեք, որ կլին է արետներ, տեսնեք, որ իչպես էին նրած հետարկրում ատկապես էին գերմանացիների, որոն Ասկե ինչ են ուրուման են հատավարապես մենք լսում է, ուրելը մարդից խոսում ակտայքում է, բայց այն լուջը չկա, հատավարապես ասկե։ Չիք դուք եք ուրասում, այսինքը մարդից,
Հետո դրանից առաջ հեղափոխություն ազգային հոգեբանության մասին։ Եթե կա խնդրեմ, եթե մենք մասշտաբով վերցնենք լոբալ ազգային հոգեբանություն, ազգային մնավորություն։ Այո։ Այդ դուք մարդիկ, այստեղ խոսեցիք, այստեղ չխոսեցիք։ Ուզի պատճառը այդ բժիշկը որ դրում։ Դուք եք այդ։ Պատճառը պատճառ։ Ո՞նց է։ Ամբողջովին չի օգնում։ Անդո նավոտ։ Հիմա ես այս դուքը զմամի դիկը լո։ Պատճառը որը բուժելու դեպքում ասել զբերակուրի։ Միգուցե հենց պատճառը ազգային դնալու։ Ես լինում։ Չէ, որ մեր ազգային դնալու մեջ ամենամեծ պատճառը ազգային դնալուց գալիս է։ Մենք մեծի նկատմամբ վերաբերվում ենք։ Դարձ ավելի փոքր դերակշիռը, մինչև ընդհանուր, մինչև ամեն ղեկավար, պրեզիդենտ, դուք ասում եք զարմանում եք պրեզիդենտը։ Մենք ենք ընտրել պրեզիդենտին։ Մենք ենք ընտրել։ Մենք ենք ընտրել։ Եթե ակնուր ունենա գնահատները, ուշադրություն, եթե ակնուր ունենա գնահատները, դու կվերջնես իրավ։ Աշոտ Միրո, եթե ներես, անհատի մասին չի խոսքը, ազգի մասին, եթե ազգ ունենա ամբողջություն, միասնություն, որտեմ կանգնի այդ ապա պրեզիդենտի ընտրելու, այդ պրեզիդենտի չի ընտրելու, ես մենք ենք։ Քո շրջանի դեպուտատ։ Ներես Աշոտ ջան, ես ինքը այս թեմաներով փակենք։ Դու հաստատորացրու ես ավելի մեծ մասշտաբով կգնա։ Այո։ Մեծ պետք է հիմնական աշխատանքը ողարկումը, ոչ թե քրիստոնեությունը սխալ է, ուրիշ համանդա պետք է սա այնա այնա, ոչ, առաջին հերթին ազգի վերածնման համար, կներեք իհարկե, երևի շատ բան եմ վերածնում, ազգի վերածնման համար պետք է աշխատել ազգի բնավորության, ազգի նկարագիրը փոխելու վրա, ազգի բնավորություն։ Այսինքն մենք կարողանանք քաոսը ցանել։ Գրացեցինք առաջինը, մեր հումքը, մեր հումքը փոխել այնպես, որ ինքնա, այո, ես մի քիչ եմ մեծանում։ Այո, ես արդ ազգի խնդրեմ, ազգի խնդրեմի լուծում, հիմա համաշխարհային մասշտաբով, մասշտաբ համաշխարհային խնդիրներ։ Ասում եք, ամեն տեղ ավելի նկատարվում։ Այսինքն աշխարհում խորությունները ծամած-ծամած խորում են։ Ըստ ձեր տեսության եւ ըստ ճշմարտության սա ամեն ինչ սկիզբ է։ Չէ՞։ Ես առաջի վարաճի ածկածա ամեն ինչ։ Ամեն ինչ ունի սկիզբ։ Այո, չէ, աշխարհում ինչ են խորում։ Խորությունները, խորությունները վերածվում են շոուի, շատ բան վերածվում։ Զուգահեռ կատարվում է։ Դերասած էությունը մեզ փորձնում է։ Ընդունում ենք երևույթը, եւ դա նա մեր մոտ չէ։ Ես նա հետո դա ուղի ճշտ էլ էլի ասած։ Չնայած իմ կարծիքով կարող է ես խաղեմ, ես ոչ թե կարող եմ շփվել։ Էությունները հիմա զիջում են երևույթներին։ Ճիշտ է, ամբողջ աշխարհը։ Ես նա դրա մասին փոստացել։ Ես դեր երևույթներ աշխարհի գոյություն, աշխարհի սկզբի եւ դեպի մարու գնալու process։ Ճիշտ է։ Ամբողջովին դա է։ Այսօր էս մեր ամբողջ, ամբողջ էս ամբողջ բաները, ջանքերը ոչ միայն հայ ազգի, այլև աշխարհի մտածած դեպի էխես փողը դուրից բռնվել դիակերը չէ։ Եթե կարողանամ պատասխանել, ես հիմա խնդրեմ, ես հիմնականը ասել եմ իմ ասելիքը։ Այ հիմա եկեք մտքերը այսպեսի փոխանակություն անենք, բայց մնալով երի ընդհանուր բանի մեջ։ Հարցերի պատասխանը երկու հարց պատասխանել։ Երկու հարց, այո։ Մեր ազգային ոգեմարը։ Ազգային բնավորություն, հայերը մի հաջորդել դա լավ է։ Ո՞նց է գնահատել հայերին, ասելով, ահա մի ազ, որի արժանիքների ծներ, արաբները դա։ Արաքնությունները, բոլորը դրսից։ Ճիշտ են մենք, շատ հաճախ ասում, մեր ազգը այս տեսակ է։ Ինչպես եր դարձա։ Հավատում եմ։ Ուրեմն, քուզիկի կոմպլեքս ասենք, եթե 1000 տարի ապրում են ցածր հարաստաում, քո հաղթանդամ են, մի ուզում է ազատ են թողում, չի կարողանում դերերի հետ։ Մի քանի սերունդ դեպի որ նա իր բարձր հասակ, իր բարձր հասակը նա ձերքերին միջավայրից, որ նա բնություն բանդերն է դիվա։ Չի կարող։ Ուրեմն, եթե մենք անցյալը եկանք ու ասեցինք արիականանալ, հա՞։ Եվ որ մենք ուսումնասիրում ենք, թե նրանք այդ արիական համակարգը հայ բնավորությունը ինչպես հարատերեց մինչև վերջերս ժողով համար է, հարգանք ավակի նկատմամբ, միասնություն չէ, կարծում եմ ավակա սխելող մարդը, անգամ անցակով շրջաններով ժամանակին գովերը ծրվում են,
մի հատ խելոք տղա եմ դեր, համեմանալու չեր կապում, մեր ճիշտ ես, ապես, սխալ ես, ապես, և հարցը կարգավորվում է, մենց ձեզ հավատարշում է, որ արենուրք է դիս, որ համատարամատում է սանձարի ոզարշարը, ինչ արժույքներ ունենք, որ կորչում ենք ես երկոր դարձին եմ ուզում պատասխանել, որ իսկապես կարևոր է, այդպես չասեցի ես, իրականում կանարում է աշխատում սամբանակի գրանցեք, երկու պրոցես։ Ավելի կոնկրետ, ես ուզում եմ անդրադառնալ ազգային հնարավորության հարցին, ինչպես ասվեց այստեղ, երկրորդ ինձ հետ կատարված մի օրինակից, ժամանակին ես նկարահանում էի Բյուրականի աստղադիտարանում Վիկտոր Համբարձումյանի աստղասփիղները, այսպես էլ կոչվում էր Բյուրականի աստղադիտարան։ Եվ այդ երեք ամիս, որ ես եղա Բյուրականում, ես շփվեցի ծանոթացա բնականաբար մտերմացանք նույնիսկ այնտեղ մի շարք գիտնականների հետ, և երիտասարդ, և Համբարձումյանի, և Գուրզանդյանի, և Մարգարյանի, գիտեք, դրանք մեր խոշորագույն գիտնականներն էին և այն։ Ես այսպիսի մի խոսակցության ներկա էի, երբ Վիկտոր Համբարձումյանը Մարգարյանի հետ վիճում էր, ասում էր, չգիտեմ ինչ, որ մեկը իր հետ խոսել էր, և Վիկտոր Համբարձումյանի պահանջը որն էր, ասում է, երբ որ խոսում են ձեզ հետ, ով ուզում է լինի, ինչու դուք նրան չեք ուղում, հայք իչ առաջ ասեց, չգիտեմ ինչ, ինչով ինչը, նա խոսում էր սլայդների, ունավոր սլայդների, կոտոների համար, որ այնտեղ վարվել է, և ասեց, այս գույնավոր պատկերները մենք պետք է տեղադրենք, և դուք ասում է լրեցիք, լսեցիք գույնավոր բառը և չուղեցիք, չասացիք, որ գույնավոր չեն ասում, այլ գունավոր են ասում։ Այդպիսի մի օրինակ էլ բերեց, դեղ ասեց, Գուրզադյանն է, չէ, Գուրզադյան, չէ, Մարգարյանի հետ էլ պատկերացնում է։ Եվ այնտեղ մի երիտասարդ Արսեն անունով էր, ուրեմն գիտնական էր, որ ասեց, երեկ էլ եկել են ձեզ, իմն իր ներկայությամբ ասում է, ձեզ ինձ հյուրանոց են ուզում այստեղ ունենալ մի երկու երեկորով, և ասում է հույրանոց, դուք չեք ուղում, չեք ասում հույրանոց, չի հույրանոց, ասում է այսպես, եթե մեկը ես հիշում եմ Վիկտոր Համբարձումյանի այսքան ակտիվ վերաբերմունքը, այն մասին, որ գիտեք, հնարավոր չի մենք դպրոցների վրա հենվելով, մեկս մյուսին պիտի կարողանանք շատ ակտիվ ձևով որացնենք ազգային բնավորություն, այո, ազգային հատկություն ասենք, բնավորություն ասենք, լսում ենք, որ սխալ է կատարվում, ընդունում ենք և անցնում ենք, այլ երբ մեզ մոտ կկատարվի այդ բանը, որ մենք ակտիվանանք, ամեն մեկիս կարողանանք, թող չունեղանա դիմացին, ինչ անենք, եթե չեք կարողանք, ամեն, նույնիսկ թող նեղանա, որտեղ մենք չենք հասցնի, սա ոչ դասախոսության բանը, ոչ առաջին սկսեմ ենք մեզ ծայնչանց, ամում եք ինքը և հետո, եթե մեզ մոտ ստացվեց մոտելա, մենք նոր կարող ենք հիմա եկեք մի ալիքի վրա մինեք, ու չբաժամենք, խոսեք կարել է երկու փոսկատել, մեկին լսենք բոլորին պա, ստեղծենք այդ դաշտը, իսա է ուզում ասենք, որ բոլորից մասնակցությամբ դավել։ Եվ ինչ եմ ուզում, ինչ հետևություն եմ ուզում առաջ լինես այնց, որտեղ այսպես է, եկեք սա ոչ վերաբերվում է միայն առանձին բարերի հավանաբար, մտքերի նաև, չէ։ Այ հենց են մասին ինչի մասին մենք այսօր խոսում ենք, եվ արպետյան մեզ ասում եք, չէ, ինչ է, ինչ։ Սա ու մենք չեք կարող, այո, չի էլի, մենք կարում է։ Անբանման Երաշյան օրինակը, և Ռենցյուրայի օրինակը, ուրեմն կա խմբավան, կա թեմա, և բոլորը կարող ենք նվակել, ես ուզում եմ, որ անպայման մենք, եթե լավ է խումբը աշխատել, երևի դիրիժորը կարող է կանգնել մի կողմ և հայացքով միայն ղեկավար է։ Ես քանի որ պրակտիկ եմ իմ ախրիցանց, ժամանակի ես
մի բառ ասացի, ասեք եթե գործի, եթե բոլորը գնդով պետք է կատարի, ով պետք է մեր անի, այդ համոզումը չեն ներկայացնում։ Իմ գործունեության մեջ սիմֆոնիկ նվագախումբ, դա մի զորք է, որտեղ ամեն ինչ բացարձակապես պետք է միաժամանակ կատարվի։ Ես առաջարկում եմ այսպես մի մոդել մոտավորապես, քանի որ նպատակը մեզ համար պիտի որ սպարս կնենք կամ այդ նպատակին գնալու ճանապարհի համար մենք պետք է ունենանք 4 թեր։ Ուրեմն պիտի պարզենք, ինչ ենք ուզում, ինչ է մեզ հանգավում, ինչ պիտի անենք դրան հասնելու համար, մենք տեսնական նպատակը ձևավորենք։ Հիմա որպեսզի մենք կարողանանք քննարկել այսօրվա ելույթը, որը շատ ընդգրկուն էր, ես առաջարկում ես նույն մեթոդով աշխատել շրջանով։ Առաջարկում եմ բոլորը խոսեն ձեր ելույթի տպավորության մասին, ինչպես իրենք հասկացան այդ ելույթը և իրենց տպավորությունը և իրենց առաջարկը։ Մոդելը ես կարող եմ մի անգամ գծել այդպես տալ, եթե հետաքրքրի կարելի է կարող եմ այդպես փոքրիկ շատ մտագործունություն, ինչպես կոլեկտիվ մտածողություն է կազմակերպվում, բոլորին նոր մեթոդ է, դա կարես ես Չեդրավիցկին, Պետրոսյանը կտածող է, շատ հետաքրքրի մոդել, եթե հիմա Ամերիկան մեծ անուր վերջնական, եթե շատ Եթե նարեկացությանք սանվում, նարեկացում էլ հայեր և շատ լավ հայեր, եթե նավրություն վերցվենք, ուրեմն ենք վերցվենք որպես ազգային մտածելակերպ, ազգային նավրություն մեր մեծերին։ Եվ միայն իրենցից վերցվենք, կարվանք վերցվենք։ Իսկ փոխել, մեզ փոխել, դա նշանակում է փոխել մեր ուղեղի աշխատանքը, որը հնարավոր է։ Մենք ենք թելադրում մեր ուղեղին և աշխատում մեր ուղեղին։ Ճիշտ է, և այստեղ էլ ինչի ուրախացանք, որ Նարեկ Նյությունը մի պապի թորներ է, Անայիսը, Դավթյան է, և Նայրա Կարապետյանը Պրոմետեքսում աշխատով, մենք շատ ժուրնալիստներ ունենք, ավատացնեմ ու ձեզ, որ մենք տեղ չենք անի, չենք կեսում, եթե բոլորի կամ չենք, չէ, մի անգամից հավակվեք, կարող եք հավակվեք, կանեքը, բայց առանձին է, Նարեկ Նյությունը, այստեղ արդեն իր շուրջը գաղութ, Փելեշյանին պիտի բուժի, մեր Արթուրին, այդպես է, կհայտնվի մեր Ռուդոլֆի մոտ, նկարիչ Հոնևան, այսպես տարածվող պրոցես։ Համեցեք ուզման մի բան ասել, նախապես խնդրելով առնենք առանգալի մի բար, թե օգտագործեմ խնդրում եմ չուղեք, կանտարանակ բարայել։ Այդպես էլ, պարոն Վարպետյան, Սիրիս, Ախպետյան, բոլոր մեծերիման դուք էլ չիմացար ձեր խադրը, մենք։ Եվ գգնամ բոլորից։ Չէ, ինչ առում, որ ասում եք, որ ասում եք, որ կենանք, կգնանք, կանգստանանք եվ այլ եվ այլ այլ չէ։ Առաջի իսկ հանդիպումից հետո, համասնարից հետո, անդատողում սեզա շատ ներողություն է, դիմացիս դեպիլի, ոնց հասկացնեմ, ախր, Վարպետյան նովա, Վարպետյան ինչ, ոնց հասկացնեմ, որ ախր, դու է պիտի ես պես մոտացես։ Եմ որ ասում եք, փոխել է, ահա որ դժվար բան է, բնավորություն փոխել է, դա կարմիր կովին կաշիրա, դա չի փոխում, ժողովուրդ մեկ պիտի 12,000, 30,000, պիտի համակերպենք այդ էության հետ։ Հետերության հետ համակերպենք, անելով մերը, ասենք, ես վերջի խոսում գրել էի, որ ասենք, չկարացի խոսել, հնարավոր չեղավ խոսել, մինչև հիմա ծրագիր չունենք ազգային, հիմա խոկաց է մնդոցը, է որ համամի չեմ նարի Անայիկի հետ,
միաթուրիչ են սնվի, նարեկացուս միան պիչի սնվի, ինչի, ես նշտեին դեմ սամոն, որինակյավա, եվ նարեկացում, ունենալով նարեկացում, այդ Եկուս 30-40 տարի հետո մի մեծ քայլարած լինենք, սա արդեն մեծ ազգանվեր գործ կլինի, թե չէ այսօր հապճեպ շտապողականություն կամ Սևակի ասաց մեկապատը կմնապատ կպակասի մի լավճակա, իզուր տեղը դրուղները չզարգենք, ա� պատրաստեմ ամինչան զվողության ենք, մեկ եք հասնենքնեն, որ սկսվի հիմքը դրմի հողը տարվի մանկապարտեզից, դվրոցից ու պանը։ Շատ աջախ հայրես որավակում ենք սայիտ փորձվում ենք, ոտի ողաց գաղափարները դնում ենք սեղան, հետո շպոցվում ենք, որ իսկսեմ ստացվում ենպես, ասեցին ու դադարգվեցին։ Որդո կամ Հայաստանը կամ Եվայրնը այսպես և այնպես ինչպես փոխել Եվայրնը։ Ես մի քանի պատմական մեծ օրինակներ եմ շատ ռեգիոնալ, գլոբալ։ Ալբանդյանի, Ռաֆու, Վեր Հայաստանի վրա Ռաֆից տերվեց իր կայզերը, դա բոլոր ծրագրեր էին, նրանք գրքեր էին, իսկապես մեր ազգը գրթվեց այդ գրքերով, Վեր Հայաստանիով և ուրեմն կայզերով, Ռաֆիով, որի վրա ստերծվեց ֆիդայական շարժումը և այլը։ Բայց միևնույն է, այդ գիրքը տպագրվեց 56-57 թվականին, դա շատ քիչ ժամանակ էր։ Թումեն ասում եմ, մենք ափսոս Աբովյանը պետք 100 տարի շուտ ծնվեր։ Դա ինչու ասեց այն ժամանակ, եթե շուտ ծնվեր, մենք ավելի կլինենք պատրաստված մեր ազգը, և կազդակվենք հույների հետ 1921 թվականին, գոնե բուլղարների հետ 1700-ի ժամանակ, եթե որ դերևս համաշխարհային էին իմպերիալիստի, անգլիացի, ամերիկա, բոլշևիկ և այլ, այդ ահավոր շարժումները չկային, նրանք պես խեղդեցին վերջում, նրանք դերևս չկային և մենք շատ հեշտ ամեն ինչ կստանայինք մեր ազատությունը հույների, բուլղարների հետ, չեղա, իսկ մեծ պատմական ուրեմն երևույթներ են։ Վանում եմ ասելու և խնդրեմ իմ խոսարդան ժամնակ պարտարի արդեն ուվիթյան թամադան լինի արդեն, որ ուշված գնի ուղ։ Բայց շվեջ մամեր պահիտ։ Այլ, ամեն ինչ։ Հլա, գնաց առաջարգոզյունը, առաջարգում եմ ընդրեն Ու այս ամպոշ կաղապարապորդությունը արիականության, հատկավես հայ արիականության մասին ապոշտույում, եթե դրա մասին ապոշտույում, եթե ընդամոր պիտով ոսենք արիականության աշխարմանորը գյամա, դա բոլորովին այլ հատության որ այլ։ Եթե հայ ասկի, ասկային, արձյալի, նախաքրությունական շրջանի արիականությունից եկած արժեքների մասին միտոխոսվի, ուրեմն գորիզի մասին միտոխոսվի, որ ոչ մի երույթում չի հնչակ։ Եթե հայ է ցանգացած հարց չի գաղում իր հայրենիկի գետրոնի գորիզի հետ, ոչ մի քաղաքապարապոսություն չի գարող լինել, ոչ թե դարած գել, այլ լինել։ Ցանգացած հայ, այսօր ուզենք թե չուզենք Հայաստանը սա է, ուզենք թե չուզենք ունի մայրաքաղաք, որը ոչվում է Երևան, ուզենք թե չուզենք Երևանը պիտի լինի գետրոն, ցանգացած բանի, որպես ուղղորդվի այստեղից, ցանգացած բան ուզում է, էյություն, էիզմ, արիականություն, շարժում և այլ։ Երկրորդ թեմա ասկը մահանում է, ես չեմ հավատում, որ ասկը մահանում է, ես հավատում եմ, որ ես ասկը անսկանսպանության է գնում, մահացով ուրիշ է, անսկանսպանության գնող ուրիշ է, ես ասկը չիդակ ծապար է գնում անսկանսպանության, ինքնասպանության, ես տա Եթե ժամանակար խնդրեմ, այսին ասելիք հազարակ պանում է այդ թեմայի շուրջի։ Այստեղ այսպիսի քանի խում նստել է և նրան կա,
իրենց մայրը գործում են, ելքը ո՞րն է։ Էգզիստենցիալիստները մի ելք են առաջարկում։ Ընդհանրենք ասում է մարքսիզմը, ասում է փիլիսոփայության կամ դրամպես հիմնական հարցը ո՞րն է, գիտությունն է կարևոր, թե գիտակցությունը։ Առաջնայինը հոգին է, հենյութականն է։ Էգզիստենցիալիստն ասում է, բայց դա ինչ կարևոր մի բան է, ո՞րն ուզում է լինի։ Բայց կարևորը նա է, որ այսօրվա մարդուն, որը օտարված է, որը անտարբեր է, որ միայնակ է, որը հուսահատված է, հուսալքված է այնքան, որ կարող է ձեռք բարձրացնել սեփական անդը, սպանելու, ինքնասպան լինելու, այդպիսի մարդուն, որ դրան է ասել, փրկելու պրոբլեմն է, սա է կարևոր հարցը։ Դիտի ալի զգզդից սոցիալացիա, փիլիսոփար ռեսպոնդենտ, Thank you.